պայ քարումը սննդի դեվորայքի վարելիքի էլեկտրականության ու գազի հաճախակի բացակայության պայմաններում է արցախցին ապրում միայն հացով չի ապրում ա փոխանեք միասնական եւ բռունցք դարձնում է հարավից ոմեր երկրից ոմեր ողերի Sure. Hey. Bari. Bari, bari. Ինչո՞ս։ Վերջացնում են Գորիս, որտե՞ս է ճանապարհը չի բացվում։ Երեխաները մնում են Գորիսում։ Այդքան ժամանակ կար որ մնացել եք ստեղ։ Մի ամիս։ Որտեղից եք եկել։ Հայաստանից։ Շուրջ 120,000 քաղաքացիներ հայտնվել են աղետալի իրավիճակում եւ պարենի պակասը շուտով կարող է բազմաթիվ կյանքեր արժենալ։ Այսօր 160 հոգի են գրանցված մինչև ժամը 9-ը, հերթն է 21-րդ օրական։ Լավ է։ Ժամը 2-ից հերթում կաղնա 4 հատ հացնած։ Հինգ ամսեկան ա, աղետիսը, փետրվարին ա ծնվել, կատնախառնուրդով ա ծնվում, արհեստական։ Հիմա դեղատներում չկա այդ կատնախառնուրդը։ Դու փող ավիշին բենգալի չի առած, որովհետեւ մագազինները վեշ բենգալի չի։ Ընդունել եմ այդ փաստը, որ այսօր կանք մի վարկյանից կարողա չլինենք, բայց այն որ կարողա այս վաղը առանց հայրենիք մնամ կամ իմ երեխային չկարողանամ հայրենիք տամ, այդ իմ համար ամենասարսափելի։ Շրջափակ մաշարճանում խնդրեմը շատացա նրանով, որ դիալիզը սկրճատվել է, չեմ կարողանում դիարժեք իմ դիալիզը ստանամ։ Պատոհանից այսպես բարձրաձայն ձայն եմ լսում, մի անգամ նայում եմ ու տղամարդը ինքն իրեն խոսելով գնում է։ Հա ի՞նչ անեմ։ Ի՞նչ անեմ, դե ասում է, խանութի տերը ես չեմ, հացը ես չեմ թխել, դե հիմա չհասավ։ Ինքն իրեն արդարացնելով տուն էր գնում, որպեսզի այդ երեխային, իր երեխային կամ ընտանիքի անդամներին արդարացներ իր հաց չբերելը։ Արցախում լույսը լինելու է գրաֆիկով։ Դե պատկերացրեք այս մինուսին տանջերությունը ինչպես պետք է իրականացնենք դժվարությամբ։ Տակ ջրի խնդիր, այդ էլ մի կողմ, բանկերը չեն աշխատում, տերմինալների մեծ մասը չեն աշխատում, այդ մի բարձություններն են։ Հաջորդ խնդիրը, որը այսպես քայլում եմ դրսով եւ առաջին աչքովս ընկնում, դա լուսաֆորները չեն աշխատում։ Հիմա այս երեխաները ոնց պետք է տանկ անցնեն, ախր ինչքան կարելի է 21-րդ դարում մարդկանց կյանքով իզդիվացը, որ ասում եմ ձերք են առնում մեզ, կներեք այս հիասթափված մոտաների համար։ Միակ տարբերակը, որ մեզ թողեցին, լքել Արցախը։Շատ ես վախեցան։ Ես պեն չուջուկ, աշկ ես պեցում է են ու մլել բալուսում է։ Thank you.
Այսպես է գեկել Թապքի մեջ։ Հա։ Որտեղից եկա։ Ամբողջ գիշերն էլ անձրևա թափվել մեզ վրա։ Մենք ընդամենը 24 հոգի եք տղաները, աղջիկը, իմ թոռներով 24 հոգի եք։ Դա Happy Birthday չի, դա Քերին, հա՞։ Չի, չի, չի։ Բանը չի։ Չի։ Գիշերն է քոյա։ Այսինքն 21-ին է գիշերը։ Պատիկ ինքը մեկ է սանում։ Օրինակ ինչ սանում։ Եսա, ես եմ ասել, որ քարքարոտ երկրում եմ ապրում, ունի դրա համար այս ինչ հող եմ դերել։ Qarabağa hoğuna, imtanandavayrı hoğuna. Verelim, biz haşvaya marar bu. Hayastana meka, hoğulu meka mı zaman? Bak, es imtanandavayrı hoğuna. Oraya sorteğe vur, avan bölümün. Bir borhoğa kütüm vuruyoruz. Sağ ol. Amin inçe, hoğa kü ver şu anı. Ayına sürüçünü da, voç gınvun, voçel vaçarruğuna. Da yürekan şu mart. Bir hed tanıvım ya bir hed tanımım ahan. Yanka. Որշում էին որտեղ պատերազմ է գնում Հրամատի մեջ մի պատանի զինվոր Կարոթով նամակ էր գրում Հայշում էր դունը հայրենի ծվարած հայոց վերներում Մի նացի իմ մայրի